Մինչև 2013 թվականը Խորխե Մարիո Բերգոլիո, 2013 թվականից հետո Հռոմի պապ Ֆրանցիսկոս։ Պապով խախտեց պապական բազմադարյա ավանդույթները, նրան անգամ կնքեցին անկանխատեսելի Հռոմի պապ անվամբ։ Նա տանել չի կարողանում մեկուսի կյանքը, սիրում է շփվել մարդկանց հետ, զրուցել, լսել նրանց։ Հենց դրա համար հրաժարվեց Վատիկանի իր շքեղ նստավայրից։ Այժմ նա կարդինալների, քահանաների հետ միասին բնակվում է Վատիկանի Սանտա Մարտա հյուրանոց կացարանում։ Այսօր պապը ճաշում է սովորական ճաշարանում, հասարակ մարդկանց հետ մի սեղանի շուրջ։ Ֆրանցիսկոս պապը խնդրել էր նաև իր համար նախատեսված հատուկ գահավորակը փոխարինել սովորական աթոռով։ Ֆրանցիսկոսը հրաժարվեց նաև խորհրդանշական դարձած կարմիր կոշիկներից։ Նա հավատարիմ մնաց իր ոճին, Բուենոս Այրեսում բնակվող կոշկակարին խնդրեց կարել սովորական կոշիկներ։ Ոչ մի կարմիր կոշիկ, միայն սև, ինչպես միշտ, ասաց Հռոմի պապը եւ խնդրեց կոշկակարին նախ վերանորոգել հները, ապա նորը կարել։ Պապը հրաժարվեց նաև թանկարժեք եւ զրահապատ լիմուզիններից։ Անգամ մերձավոր արևելքայցի ժամանակ նա խնդրեց սովորական ավտոմեքենա։ Նա կարդինալներին զարմացրել էր պապ դառնալու հենց առաջին օրը, երբ կոնկլավից հեռացել էր ոչ թե լիմուզինով, այլ կարդինալների պես միկրոավտոբուսով։ Անկանխատեսելի Հռոմի պապը պաշտոնապես հրաժարվեց նաև դիվանագիտական անձնագրից։ Ուզում եմ ճամփորդել աշխարհում որպես Արգենտինայի քաղաքացի, նրա խոսքերն են։